Ինչ է աստվածաշունչը։ Աստվածաշունչը ինչ բանի կնմանի։ Աստվածաշունչը Աստուծո սուրբ և հավիտենական խոսքն է։ Աստվածաշունչը լույս է, իմաստության աղբյուր է։ Աստուծո սիրո նամակն է և թշնամիին թեմ քրիստոնյային սուրն է։ Այս հավատամքով ICFN-ը աստվածաշունչի պատմությունները կհրամցնե մանուկներուն, ինչպես նաև ձեր բոլորին։ Այժմ պիտի լսենք աստվածաշունչի պատկերազարդ պատմություններեն հատմը, որուն միջոցով ալավելի պիտի ճանչնանք Աստված, մեր Ստեղծիչը, Փրկիչը և առաջնորդը՝ Հիսուսի ծնունդը։ Մարիամ շնորհալի գույս մներ, աննշանված էր Հովսեփի հետ, և ահա Աստված ղրգեց Գաբրիել հրեշտակը Մարիամի մոտ։ Հրեշտակը ասավ. «Մի վախնար, Մարիամ, թուն Աստուծ մեզ շնորհ կդար, ահա պիտի հղանաս ու որդի մը պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի տնես. անիգա մեծ պիտի ըլլա ու անոր թագավորությունը վերջ պիտի չունենա»։ Մարիամ հոժարագամ ընդունեց այս փարի լուրը, և այդպես ալ եղավ, Մարիամ հղիացավ։ Հովսեփ Մարիամի նշանածը արդար մարդ էր։ Տերոջը հրեշտակը երազի մեջ երև ծավանոր և ասավ. «Հովսեփ, Դավիթի որդի»։ Մարիամի ապակա որդին Սուրբ Հոգի են պիտի ծնի, և նորածինը Հիսուս պիտի կոչես, որովհետև ան իր ժողովուրդը պիտի փրկե իրենց մեղքերեն։ Հովսեփ հնազանդեցավ Աստուծո։ Այդ ժամանակ Օգոստոս գայսրը հրամայեց իր գայսրության սահմաններում մեջ ապրող բնակիչներուն մարդահամարը կատարել։ Յուրաքանչյուր մարդ իր ծննդավայրը գնաց մարդահամարին մասնակցելու։ Հովսեփ, որ Դավիթ թագավորի սերունդն էր, մարդահամարին մասնակցելու նպատակով գնաց Բեթլեհեմ։ Իր հետ էր նաև նշանածը Մարիամ։ Երբ հոն հասան, Մարիամի ծննդապերության ժամանակն էր։ Անոնք քաղաքի բանթոգներում մեծ սենյակ մը փնտրեցին, սակայն ոչ մեկ բանթոգի մեջ դեղ կտան։ Բանթոգի մը դերը անոնց առաջարգեց իր քոմը, և անոնք ստիպված այնտեղ իջան, որովհետև շուտով երեխա պիտի ունենային։ Անոնք հոն նոր տեղավորված էին, երբ Մարիամ իր անդրանիկ զավակը ծնավ։ Մարիամ Հիսուս մանուկը խանցարուրով պատեց ու մսուրին մեջ պարգեցուց, և այնտեղը Բեթլեհեմ քաղաքի շրջակա արոտավայրերուն մեջ հովիվներ իրենց հոդերը գարածեին ու գիշերները անոնց պահպանությունը գնեին։ Եվ ահա Աստուծո հրեշտակը երևցավ հովիվներուն, և դերոջ պարկը երկնագամարին վրա պայծառ լույսի պես շողաց։ Հովիվները այս տեսնելով շատ վախցան։ Հրեշտակը ասավ. «Մի վախնաք, ես ձեզի մեծ ուրախության ավետիս պիտի դամ, որ բոլոր ժողովուրդներուն ծնծության պատճառ պիտի ելա։ Այսօր Դավիթի քաղաքին մեջ ձեզի համար փրկիչ մը ծնավ, որ Աստուծո օձյալն է։ Ձեզի աբացույց մը պիտի դամ, մանուկ մը պիտի գտնեք խանցարուրով պատտված և մսուրին մեջ բարգած»։ Հանկարծ այդ հրեշտակին միացավ հրեշտակներու բազմություն մը, որ զաստված կփարափաներ քոչելով. «Երկնքի մեջ թող Աստուծո փառքը հայտնվի, խաղաղություն թող ըլլա երկրի վրա, և մարդոց մեջ սեր ու հաճություն ըլլա»։ Այս հրեշտակները անհայտացան։ Հովիվները իրարու ասին. «Եկեք Բեթլեհեմ երթանք և տեսնենք, թե ինչ է դերոջը հայտնածը»։ Անոնք Բեթլեհեմ քացին։ Այնտեղ կդան Մարիամը, Հովսեփը և մսուրին մեջ թրված մանուկը։ Տեսնելով զանոն, հովիվները Մարիամին և Հովսեփին հայտնեցին մանուկի մասին հրեշտակին ասածը։ Բոլոր անոնք, որոնք լսեցին հովիվներուն պատմածը, զարմացան, բայց Մարիամ այս ամենը իր միտքը կպահեր ու կմտածեր անոնց մասին։ Իսկ հովիվները արոտավայրերը վերադարձան, փարափանելով զաստված իրենց տեսածին և լսածին համար,
որ ճիշտ հրեշտակին ըսածին մեզ էր։ Հիսուսի ծնունդը եղավ հերով տեստակավորի օրերուն Հրյաստանի Բեթլեհեմ քաղաքին մեջ։ Իբրև նշան անոր ծնունդին արևելքի մեջ իմաստունները երկնագամարին վրա մեծ փայլադագող աստղ տեսան և հասկացան, որ արքամը ծնած է։ Իմաստունները աստղին հետևելով Երուսաղեմ հասան և հարցուցին հերովտես թագավորին. «Ո՞ր է նորածին արքան, որ ծնավ»։ «Մենք անոր աստղը տեսանք արևելքի մեջ և եկանք անոր երկրվակելու»։ Հերովտես, երբ լսեց իմաստուններուն խոսքերը, շատ խրովեցավ։ Հերովտես ճշտեց աստղին երևնալուն ժամանակը և ապա իմաստունները գրգեց ասելով. «Կացեք, մանուկին մասին ըստույգ դեղեցություններ իմացեք և երբ գտնեք զինք, ինձի դեղեցուցեք, որ ես ալ երթամ և անոր երկրպակեմ»։ Իմաստունները մեկնեցան։ Անոնք շատ ուրախացան, երբ գրգին նկատեցին այն աստղը, որ տեսած էին արևելքի մեջ։ Աստղը զիրենք առաջնորդեց, մինչև որ եկավ և գեցավ այն վայրը, ուր գտնվեր Հիսուս մանուկը։ Երբ դուն մտան, տեսան մանուկը իր մոր Մարիամի հետ և մինչև քեդին խոնարելով երկրպակեցին մանուկին։ Իմաստունները բացին իրենց ընձաները և Հիսուսի թանգակին նվերներ տվին՝ ոսկի, գնդրուկ և զմուրս։ Աստուծո հրեշտակը գիշերը երազի մեջ հայտնվեցավ անոնց և զգուշացուց, որ Երուսաղեմ չվերադառնան և Հերովտեսին չհայտնեն Հիսուս մանուկի գտնված վայրը։ Այդ պատճառով անոնք ուրիշ ճամփով իրենց երգիրը վերադարձան։ Հերովտես թագավորը զայրանալով հրամայեց, որ բոլոր մանչ զավակները սուր է անցնին։ Հրեշտակը երազով զգուշացուց Հովսեփը, որ հեռանա Հրյաստանեն։ Հովսեփ արամ Մարիամը և Հիսուս մանուկը և քնած Եգիպտոս։ Մինչև որ հրեշտակը հայտնեց, թե վտանգը անցած էր, ահա այն ժամանակ անոնք Նազարետ վերադարձան։